Բարև ձեզ, ես Ավետիս Բոյաջյանն եմ, կներկայացնեմ ձեզ իմ գդորմը Հայաստանը։ Իմ բաբայիս բաբան եղել է Ջարապլուսից, անունը էլի Ավետիս էր, դրա համար իմ անունը Ավետիս են դրել եւ իրենք եկել են Ջարապլուսից, Հալեբ, տեղափոխվել են, իսկ մամայիս բաբան եղած են Մարաշից, անունը Հովաննես ա եղել եւ իրենք Մարաշից տեղափոխվել են Հալեբ։ Բաբաս ծնվել է Հալեբում, իհարկե մամաս էլ ա ծնվել Հալեբում, ամուսնացել են։ Բաբաս եղել է ցուլակորձ իր աշխատանքը, հետո գնալով մեծացրել է իր գործը եւ դարել է գործարան։ Այս հետո մամաս բաբաս իրար հետ ամուսնացել են ու բարձա մենք ենք ծնվել, երկու եղբայր, երկու քույր։ Դան մեջ մենք անընդհատ հայերեն ենք խոսում, բայց դեն չէր որ մամաս կամ բաբաս արգելում էին, չէ, ուղղակի մենք խոսում ենք հայերեն դան մեջ։ Իսկ դուրսը, եթե արաբերեն, եթե եվրոպացի էր, անգլերեն, բայց դան մեջ անպայման հայերեն ենք խոսում եւ գնում ենք հայկական դպրոց։ Մենք 4 երեխաներով գնում ենք հայկական դպրոց, դպրոցի անունն է Լազար Նաջարյան, Գալուս Գյուլբենկյան կենտրոնական վարժարաններ։ Ուրեմն Հայաստանի մասին մեր դան մեջ շատ լավ բաներ ենք տեսում, մանավանդ որ եթե մանավանդ TV-ից ասել որ Հայաստան, միանգամից ամեն ինչ գդրուկ կանգնում էր եւ ամբողջությամբ նայում ենք TV-ին, որ Հայաստանի մասին ինչ պիտի ասել եւ ինչ ցույց պիտի դա։ Եվ երբ որ ցույց են տալի Հայաստանի փողոցները, այդ ժամանակ ես բադանի էի եւ ասում եմ, բաբա ինձ սիրուն է Հայաստանը եւ ինչքան ծարեր կա եւ ինչ մաքուր է ի դարբերություն Սիրիայից կամ Հալեբից։ Ուրեմն Հայաստանի մասին ավելի շատ սկսեցինք իմանալ, երբ որ 90 թվականին կամ անկախություն երբ որ Հայաստանը առավ, ստե հայերը սկսեցին առաջին անգամ գալ Սիրիա, Հալեբ։ Այն դեպից մենք սկսեցինք լսել, որ ստեից եկող հայերից, որ շատ վատ է Հայաստանը եւ իրենք շատ վատ են ապրում եւ նույնիսկ իրենք հաց էլ չունեն ուտելու, դենց էին ասում։ Ես բադանի էի, դենց էի լսում, որ խոսում էին։ Նույնիսկ հետո որ մի քիչ ավելի մեծացա, սկսեցի իրանց հետ շփվել, իրանք բառացի ասում են, որ ստե շատ վատ է։ Իհարկե ես չէի հավատում այդ ամեն ինչին, պլյուս մեր ընդես հայերն էլ սկսեցին ասել, որ վայ Հայաստանը սենց է, Հայաստանը դենց է։ Իհարկե ընդե ծառայությունը սպրձավ, հետո եկա Հայաստան, ուզեցի տեսնել եւ զգալ, որ տենց չի։ Ստե շատ լավ է, ամեն ինչը նորմալ է ստե։ Ուրեմն մեր տան մեջ այո եղել է շատ խոսակցություններ, մանավանդ որ ես Սիրիայի բանակը ծառայեցի բրձա, բաբաս ինձ ընդեղ էլ Վարշավիրանոց բացեց, ասեց աշխատեցի, բայց ասեցի ես մեկա գնալու եմ Հայաստան։ Բաբաս այդ մարդն էր, որ ինքը խոչընդոտներ չէր անում ընդհանրապես, ասում էր որտեղ ուզում ես գնա անդել ապրիր։ Ասեցի ես ուզում եմ գնամ Հայաստան, ասես գնա, խնդիր չի գա։ Եվ ես 99-ին 8-րդ ամսին եկա Երևան։ Ուրեմն հենց որ եկա Հայաստան, ես 25 տարեկան էի, իսկ առաջին դպավորություն Հայաստանին, որ հասա մութ էր, ոչ մի բան չէր երևում։ Նույնիսկ ասում են ըստեղ Սուրբ Սարգիս եկեղեցին գա, նայում եմ ոչ բան չէի տեսում, այնքան որ մութ էր։ Բայց այդ ոչինչ, այդ ինձ համար հաճելի էր եւ երբ որ ես ասի վաղ պիտի գտնվում եմ ես Հայաստան, սա զարմացան եւ ասեցին դու անխելք ես։ Ասի հա ոչինչ, մեկա դենցել ասում են, մեկա ես գնալու եմ։ Երբ որ եկա Հայաստան, վատ ասածները էլի չգար ստե մարդիկ շատ լավ էին, միանգամից ինձ օգնեցին եւ մինչեւ հիմա էլ օգնում են ինձ, իմ ընկերներս, ստեղի հայերը։ Ուրեմն սկզբնական շրջանին այո, այդ էլ նկատեցի, որ Սփյուռքահայ եւ Հայաստանի հայ մի sense առանձնացնում են երկուսի, դա ես նեղվում էի չէի ընդունում, բայց քանի որ ինձ համար կարևորը գարավարտությունն էր, գարավարտությունը ընդունում էր ինձ իբր հայ ու վերջ։ Դրա համար ինձ կողքի խոսակցությունները ինձ այդքան էլ հետաքրքիր չէին։ Այսինքն փողոցի կանգնած դղաները հինսենց սև հագնված շորերով ինձ դա հետաքրքիր չէր իրենք ինչ էին ասում։ Բայց ժամանակի ընթացքում դա էլ վերացավ։ Եվ հիմա Սիրիայի պատերազմը, որ եղավ, ըստ Սիրիայի հայերը ավելի շատացան, դա կարամ ասեմ համարյա վերացել է։ Հիմա մի Սիրիահայ, մի դեղացի հային, երբ որ մի բան է հարցում, դեղացի հայը շատ ուրախությամբ իրեն բացատրում է եւ փորձում է իրեն օգնի։ Բայց այդ ժամանակ էլի օգնում էին, բայց ոչ ամեն մարդ։ Իսկ հիմա ամեն մարդ օգնում է։
Այդ շատ մեծ փոփոխություն է։ Այո, ամեն ինչ թողնեցի, որովհետև ես զգում եի հենց բադանի ժամանակից, որ զգում եի եւ տեսնում եի, որ Սիրիան իմը չի։ Աջիշտ եմ բաբաս մեզի ամեն ինչով ապահովել էր, նույնիսկ ամեն ինչով, խանութով, դունով, ամեն ինչով։ Բայց մեկ ես այնտեղ չէի ընդունում այդ ապրելակերպը եւ որոշեցի կամ Հայաստան։ Բացի բաբաս մամաս ոչ մի խոչընդոտներ չարեցին, իսկ մնացածը շատ վատ բաներ ասեցին, կգնաս կփոշմանես, կգնաս սենց կլինի, կգնաս տենց կլինի, եկա եւ ամեն ինչ շատ լավ եղավ, քան որ ընդդեմ մնայի։ Ուրեմն երբ որ եկա աստե 99-ին 8-րդ ամսին, առաջին մի ամիս, երկու ամիսը տուրիստի գարկավիճակում էի, գնացի համարի ամեն տեղ, շատ գեղեցիկ էր ամեն ինչ։ Հետո որ ուզում էի արդեն աշխատեի, ուղղակի ստե չգիտեի, չէի կարողանում զանազանել որն է վարսավիրանոցը եւ ուր են վարսավիրանոցները։ Ստե մի քիչ ուրիշ էր։ Հետո մի հատ շատ լավ դղա եմ ես ճանաչում, անունը Արթուր է, ինքը ինձ օգնեց։ Ասես արի ավոջան գնանք, մտնենք մի վարսավիրանոց, որը շրջանայում էր։ Ասի լավ արի գնանք, բայց ես ընդ վարսավիրանոց չեմ տեսնում։ Ասես արի շենքի մեջ ենք։ Լավ ասի գնանք, գնացինք եւ մտանք։ Շատ լավ վարսավիրանոց էր, մեջը լիքը մարդիկ էին աշխատում եւ լավ էլ աշխատում էին։ Ու եւ ընդ իմ առաջին աշխատանքի վայրս է, որ ընդ մնացի 3 ամիս։ Իսկ հետո ընդից դուրս եկա, ուրիշ լավ ինձ առաջարկ արեցին, գնացի ուրիշ տեղ աշխատեցի, Սարյանի արձանի հետևն է այդ տեղը, շատ լավ հաջախորդներ, շատ լավ շեֆեր ունեի եւ ունեմ մինչեւ հիմա։ Ընդեղ էլ 2 տարի աշխատեցի, հետո մինչեւ որ բաբաս ինձ ասեց մի հատ լավ տեղ գտիր եւ ինձ ասա։ Ասի լավ։ Ստեցի արդեն դեմ պնդրել վարսավիրանոցի համար եւ Բուշկինի վրա մի հատ շատ լավ դեղ կդա, որը դերերը շատ լավ են, միջև իմ հարազատներն են իրենք։ Եվ բաբայս ասի, որ այդ դեղը կդել եմ, ու ասեց ինչքան է քինը ասեցի, ուղարկեց բաբաս փողը եւ այդ տեղը արա ես, որը հիմա Բուշկինի վրա է ինքը։ Իհարկե, երբ որ բիզնեսս դե դրեցի, բացեցի իմ վարսավիրանոցս 2001-ին, ասեցի շատ լավ աշխատել եւ ունեի աշխատողներ։ Եվ ոչ մի խոչընդոտ չի գար, ինչու համար խոչընդոտ չի գար։ Երբ որ մարդ օրինական ալնում, ոչ մեկ իրեն չի գար ասել դու սխալ ես անում։ Այսինքն ես ինչքան աշխատող ունեի, ամբողջությամբ գրանցում էի իրանց հարգերը, գենսաթոշակները այդ ժամանակվա եւ մինչեւ հիմա ինչ մուծումներ կար pedagogan, ես մուծում էի։ Դրա համար ինձ ոչ մեկը խոչընդոտներ չկարողացավ անել։ Երբ որ ես ամեն ինչը ասում էի սպուրկայրուն, ասում ես սենց բանը, երբ որ դու վճարում ես քո ամբողջ հարգերը, դու օրինական լինես 100%, քեզ ոչ մեկ չի կարա ասի, էսի սենցա, էդի դենցա։ Ինձ ասում են, որ չէ, քոնը փոքր բիզնես է, դրա համար ոչ մեկ չի գտնում։ Ասի չհասկացա, սա սպուրկայրը միլիարդադեր են, պետքան մեծ բիզնեսներ անեն ու ստե պիտի խոչընդոտներ լինի, հա։ Նոր է որ եկել սկսել է աշխատել, դեռ լրիվս թե հայերենը չէի հասկանում։ Միջատ հայերեն է, բայց քանի որ մեջը շատ ռուսերեն գար չէի հասկանում։ Ուրեմն երբ որ հաջորդները գալիս էին, սպասում էին, հետո մի հաջորդի վերջացնում էի միս հոգին, որ պիտի սկսեի, ասում է հրամեցեք դիգին, օրինակ մի դիգինը ասես որ ավոջան վերգանամ, ես վերգանալը հասկացա մերգանամ։ Ասեցի, բայց ինչու համար մերգանում եք, որ ես մենակ ծեր մազերն եմ լվալու։ Ու տեսնեմ սաղ կանտվեցին, ասեց չէ ավոջան ոչ թե մերգանամ, վերգանամ, այսինքն ոտի կանեմ կամ, ասի հա գներեք սխալ է հասկացել։ Ես ինձ օդար երբեք չզգացի առաջին րոպեից։ Նույնիսկ շատ ավել լավ է զգում, քան Սիրիայում որ ապրում էի։ Ստե մարդիկ շատ չերմ են եւ շատ հայերեն ասած ջիգերով են։ Էդին շատ դուր է եկել, նույնիսկ որ ստե ծնված չեմ եղել, բայց 25-ից հետո ստեղ եմ ապրել, մի քանի անգամ եղավ որ Հայաստանից գնացի մի շաբաթով յետեգա արդեն 4-րդ օրը խառնվում է իրար որ ես չէ անպայման հետ եմ գնալու Հայաստան, մեկը գնալու ես, չէ ասում եմ հիմա պիտի գնամ։ Ու հելնում է 4-րդ օրը հետ գալիս է Հայաստան։ Մի ֆիրմայի հետ է աշխատում, որ ինքը շատ լավ մազի ֆիրմա է, ներգերի հետ նկատմամբ եւ նյութերի հետ մազերի նկատմամբ։
իրանք հաճախ հրավիրում էին master class-ի, սեմինարների, թեպի Եվրոպա, Իտալիա, Ֆրանսա, տարբեր երկիրներ, տարբեր քաղաքներ։ Ընդ երբեք չուզեցի ապրել, որովհետև ընդեի մտածելակերպը եւ ընդ բարձ չէ ով է դղամարդը, ով է գինը։ Դրա համար այդ ամեն ինչը ինձ չհավանեցի։ Ու չէի պատկերացնում ես ապրեի Եվրոպայում, չէի էլ ուզում։ Ու դրա համար էլ չապրեցի։ Ինձ համար մենակ ապրելու դե Հայաստանում, Հայաստանն է ու վերջ։ Ուրեմն 2015 թվականին փսակվեցի եւ ունեցա երկու տղաներ, մեկը մեծս Հովանես Զադիգը, իսկ փոքրս Մովսեսը, եւ շատ ուրախ եմ, որ իրանք Հայաստանում ծնվեցին, եւ շատ ուրախ եմ, որ իրանց паспорտի մեջ արդեն ծննդավայրը գրված է Երևան, ինձ համար արդեն դա շատ մեծ երջանկություն է։ Իսկ ոնց եմ իրանց ուզում եմ դաստիարակեմ եւ կամ հայ մնան, իրենք արդեն հայ են, հայել մնալու են, եւ ես ամեն ինչ պիտանեմ, որ իրանք մնան Հայաստանում։ Հա, կգնան կսովորեն, խնդիր չի գա դրսում, թող գնան սովորեն, բայց հետ պիտի կան ստեղ, որովհետեւ իրանց աբական ստեղը ինչ որ պիտի սովորեն, ինչ որ պիտի աշխատեն, ինչ որ պիտի դավարտեն, ստեղ պետք է անեն։ Իրենք ինչ որ սովորում են, թող սովորեն, ավարտեն, բայց ես ուզում եմ իմ կորձս էլ իրենց սովորացնեմ, որովհետեւ եւ արհեստ ունենալը եւ ուսում ունենալը շատ ավելի լավ բան է, իրանց կյանքի ընթացքում շատ կօգնի այդ ամեն ինչը։ Երբ որ Հայաստան եկա, ես 21 տարի ասում էի, եկեք Հայաստան։ Նախ առաջինը իմ եղբորս, որը չեկավ, վերջին 4-5 տարին եկավ, իհարկե դժվար եկավ, ոչինչ։ Իսկ երկու քույրերս իրանք արդեն 18-20 տարի էլի ստեղ են, իրենք չեն դժվար, շատ լավ է երեխեքը սովորեցին, ավարտեցին, շատ լավ են, շատ ուրախ եմ իրանց համար։ Եվ ունեի ընկերներ լիքը Սիրիայում, որ ասում է եկեք, հետո երբ որ տեսնում եմ, որ չէին գալիս, ասում է լավ, մի եկեք մի անգամից մնալու, եկեք քոնե տուրիստ, նայեցեք, հետո որոշեցեք, մնաք կամ չմնաք, ընտեղ վաճառեք կամ չվաճառեք, բայց այդ էլ չարեցին։ Տուրիստ նույնիսկ չեկան։ Օրինակ, երբ որ հարցնում են հիմա նույնիսկ որ արժի կանք Հայաստան, ասում եմ իհարկե արժի կալ Հայաստան։ Թեկուզ տուրիստ եկեք, թեկուզ մնալու եկեք, ամեն դեպքում էլ արժի։ Ինձ համար հետաքրքիր է, որ հայը ոնց չի ուզում քա տեսնել նախ իր հայրենիքը։ Ուրիշ ոչ մի բան։ Այդքան հետաքրքիր չի քաս տեսնես քոնե քո հայրենիքը։ Ես մարդիկ ճանաչում եմ 70 տարեկան են, դեռ Հայաստան չեն եկած։ Ինձ համար այդ մարդիկ շատ անհետաքրքիր են ավելի ճիշտ։ Պետք է որ ներսից տեսնել Հայաստանը, որ ավելի լավ պատկերացնել, որովհետև թրսից ինչ որ լսում են, տեսնում են, լրիվ սուտ է։ Պետք է քալ ստեղ թեկուզ 15 օրով տուրիստ կամ ավելի լավ գնի, քան ստեղ ապրեն։ Ստեղ ապրելով շատ ավելի բան իրենք կսովորեն։ Օրինակ իմ կարծիքով Հայաստանը աշխարհի համալսարանն է, այդ իմ կարծիքն է։ Երբ որ դու ստեղ կարողանում ես թեկուզ փոքր բիզնես տնես, այսինքն կորս տնես, փոքր եւ ոչ թե 100% հաջողացնես, երկար ժամանակ ձգես այդ կորզենությունը, դու արդեն աշխարհի որ երկիրը գնաս, որ քաղաքը գնաս, դու ընդհանրապես խնդիր չես ունենալ։ Բայց երբ որ կաստե ապրես, արդեն դու չես ուզում գնաս ուրիշ տեղ։ Իհարկե, եթե դու աշխատող մարդ ես, եթե դու աշխատող մարդ չես, դու ստե չես կարա ապրես։ Դու չես կարա ստե գոյատևես։ Ուրեմն դրսում որ դպրոցները իհարկե հայկական դպրոցներ կա, բայց այդ չի նշանակել, որ ընդ ամեն ապրող հայ կարա հայկական դպրոց ուղարկի իր երեխուն, թեկուզ Սիրիայում ամեն հայ չի կարա, ամեն հայ ծնող չի կարա իր երեխուն ուղարկել հայկական դպրոց։ Շատ հայեր կան, որ գնում են արաբական պետական դպրոցներ, որովհետև պետականը ձրի է, իսկ հայկականը տրամով է։ Իսկ հայ մնալու համար այնտեղ դան մեջը հայերեն որ խոսան, արդեն հերիք է, ինքը հայ կմնա։ Սիրիայի հայերը կարծում են, որ իրենք 100% հայերեն են խոսում։ Եվ երբ որ գալիս են այստեղ, ասում են, որ
Հայերեն չի խոսում, կեսը ռուսերեն է, կեսը թուրքերեն է, ասում են, բայց քո խոսածը դալ չէ, կեսը արաբերեն է, կեսը թուրքերեն է, այդ երկու բառն հայերեն էր։ Այսինքն իրենք ընդ ապրելով կարծում են, որ հայությունը պիտի պահպանվի կամ պիտի պաշտպանեն, ինչ պիտի անեն, ես էլ չեմ կարա 100% ասեմ ցեզ, որովհետև մի կողմից էլ լավ եղավ, որ պատերազմը եղավ Սիրիայի իմ կարծիքով, որ կոնե հայերի մեծամասնությունը հելան եւ եկան Հայաստան։ Իրենք Հայաստան գալով իրանց երեխեքը շահեցին, բայց դժբախտաբար այդ մեծամասնությունը չի նկատում եւ չեն ասում դրա մասին։ Ստե Ղարաբաղությունը շատ լուրջ օգնություններ ա դալի եւ դվեց եկա Սիրիայից եկողներին եւ ուսումնական եւ բժշկական եւ կորսնական եւ ամեն ինչով։ Բայց դժբախտաբար ոչ մեկ չի խոսում դրա մասին, չի ասում այո ես ստացա այսքան։ Սփյուռքի հայերը եւ Հայաստանի հայերը պետք է իրար իհարկե անպայման պետք է օգնեն։ Հա ես ինչքան լսել եմ Սփյուռքի հայերն են անդադ օգնում Հայաստանին։ Հա լավ ճիշտ է այդ մեկը։ Բայց երբ որ հայերը ստեյց գալիս են պատերազմից Սիրիայից եկած հայերը, ստե շատ լավ օգնություններ ստացան։ Իսկ ոնց կարելի է այդ ավելի գադարելակորձեր խո մենակ օգնությունով պետք է չլինի, ես քեզ օգնեմ, դու ինձ օգնես։ Պետք է ստե քան եւ սփյուռքի հայերը եւ ստե հայերը իրար հետ փսակվեն։ Այդ ամենալավ լուծումն է, որ Հայաստանը շատանա հայերու թիվը եւ սփյուռքի հայ Հայաստանի հայ այդ միտքը 80% պետք է վերանա։ Իրար հետ փսակվելով այդ հարցը գլուծվի իմ կարծիքով եւ շատ երեխաներ ունենալով, որ շատանա թիվը Հայաստանի մեջ ապրող հայերը։ Իսկ Հայաստանի մասին, որ թրսում անդադ խոսում են շատ անգամ վադը, ոնց որ մի քիչ առաջ ասեցի, դրա առաջին միավորները ստե հայերն են, որ գնացին դուրս ասեցին մենք շատ վատ ենք ապրում։ Իսկ երկրորդ միավորները դրսի հայ, որ Հայաստան չի եկել, սկսեց քարոզել, որ Հայաստանը շատ վատ տեղ է, բիզնես չես կարա անել, ընտանիք չես կարա գազմես եւ այլն, դենց նյութեր էր գնում։ Իսկ ես 21 տարի այստեղ եմ, շատ գոհ եմ Հայաստանից եւ իր բնակչությունից էլ, ստե հայերից էլ։ Երբ որ օրինական ես լինում, ոչ մեկ քեզ չի գալի, չի ասում պետական մարմիններից, որ դու սխալ ես, կամ դու սենց պետք է անես, դու նենց պետք է անես։ Օրինակ ես շատ ծանոթներ ունեմ, սփյուռքի հայ եկեր են այստեղ եւ բավականին հաջողությունների են հասել, բավականին հաջողությունների հասել։ Մեկը իմ քույրս, երկրորդը մյուս քույրս, որոնք ունեն ռեստորան եւ բավական լավ է իրենց կորձը եւ իրենց կորձը շատացրեցին, բրավո իրենց։ Նույնիսկ մյուս քույրս ամուսինը աշխատում էր շինարարության մեջ, էլի հաջողություն կդավ։ Ու եւ դիքը մարտիկներ ես ճանաչում են, որ եկան սփյուռքից եւ իրանց կորձերը ստե հաջողվեց։ Բայց էլի եմ ասում, դժբախտաբար ոչ մեկ չի ասում, որ Հայաստանում ես հաջողվեցի։ Ես մարտիկ գիտեմ, Սիրիայից եկան աղքատ, փող չունեն եւ ստե իրենք բավականին հարստացան։ Բայց դրա մասին ինչու համար ոչ մեկ չի ասում։ Ամոթ չի, երբ որ մեկը եկել է առանց փողի Հայաստան եւ ստե որոշ չափի հարստացել է։ Այդ ինչու համար չեն խոսում դրա մասին։ Եվ ես խորհուրդ կտամ սփյուռքի հայերուն, որքան ստե ապրեն, կորձերնին դնեն, ամուսնանան, գամբսակվեն, երեխեք ունենան։ Շատ լավ է։ Եկեք